Այսօր ես կընթերցեմ Եղիշե Չարենց, ինչ որ լավ է, վառվում է ու վառվում։ Ինչ որ լավ է, վառվում է ու վառվում։ Ինչ որ լավ է, միշտ վառ կմնա։ Այս արև այս վառ աշխարհում, քանի կաս վառվիր ու գնա։ Մոխրացի արևի հրում, արևից թող ոչինչ չմնա։ Այս արև այս վառ աշխարհում, քանի կաս վառվիր ու գնա։